Good morning. Harry Luis. So this weekend's special because 30 years ago, our grandpa died. Այս շաբթվա ընթացքին էր թվականը 30 տարիներ առաջ մեր մեծ հայրը մահացավ։ So up here you see the oldest grandson, and I used to be the youngest until Johnny was born. So Ուրեմն այս Pretty much the old- գտեսնեք Բոս եղբոր ամենամեծ թորնիկը եւ քրեթե ամենափոքրը Pastor Johnny-ին չի ծնած, Pastor չէր այնա, Johnny-ին չի ծնած, By 9 Paul-ներ թորնիկը ամենաբզդիկ։ So he's special to us because you think about your life and how you raise your children. If it wasn't for our grandparents, I don't think we would be here where we're standing. We'd probably be somewhere else. Մասնահատուկ է երբեմն այս պատմությունները եւ գնայինք թե ինչպես մեր մեծ հայրերը ծնողները ինչպես մեզ մեծուսած են կարելի է թե Բոս եղբայրը չլար մեր երկու կհոս չէիք տեսներ։ And we were talking this week about the things that he did, coming out of an orphanage with his wife, going everywhere and just raising a family that followed Christ. Այս շաբթվա ընթացքին իր մասին խոսեինք ինչպես որբանոցի մեջ մեծած էր տարիներ առաջ վերջը ընտանիքը հաստեղ անդեղ դարբեր երկիրներ դարավ փոխադրվեցավ եւ կյանքը ապրեցավ Աստուծո համար։ And obviously we're named after him, and I was 7.5 when he passed away, and Paul was just a couple years younger than me. Well, than I am right now. Right now, yeah. Ուրեմն երկու քսալ իր անունն է որ գգրենք Բոս Փոլ եւ 7 տարեկան էի գսեի երբ մահացավ մեծ հայրս ես ալավելի քիչմը այն դարիքով բզդիկ էի ինչ որ հիմա է անքը Yeah. So yeah, we remember that today. գհիշենք այսօր այդ բարի հիշադակը Today we're going to be in 2 Corinthians chapter 4. Երկրորդ Կորինթացիս թուղթեն մեր հատվածը պիտի լայսոր And this week my brother emailed me, and he told me about this painting that was sold by Leonardo da Vinci. It's a 500-year-old painting. Եղբայրս email-ը ռավա շաբթվա ընթացքին ինձի եւ ասա որ այդ մեծ քզող Լեոնարդո դա Վինչիի քզակցություններեն մեկը ծախված էր այս շաբթվա ընթացքին 500 տարվա հին Yeah, I don't have a picture. I think it was. I looked at it. It was. I think Jesus Christ. holding up his hand Իբր like this. Քրիստոսի նկարն է որ գծած է Լեոնարդո դա But the point is that it was sold for $450 million with fees in an auction. Եվ գնաք Երևանը ծախվեցավ այդ յուղաներգը քզակրությունը 450 միլիոն դոլարի եւ ծախս քիչ մնալ And վրան whoever bought that will treasure it and keep it safe. Ստայն որ Definitely. անոր քնեց այդ պատկերը շատ մեծ արժեք ունի իրեն համար եւ աբահով դեղ մնալ պիտի բահե I'm sure it'll be in a room where the temperature is controlled. Սենյակի մեջ պիտի տնե վստահեմ որ չերմաչափը դակության բաղության շատ շիրագլա նկարին համար And I'm sure it's a home with gates around it and security guards, whoever it might be. Դունիմը մեջ պիտի լավոր վստահեմ աբահովություն եղած է բոլոր կարելի է բادرով շրջապատված դուն մնե And maybe a security guard just to protect that. Եվ գնալալ բահակ մնալ թրված լա միայն այդ պատկերը աբահովելու համար բահելու համար And we all have little treasures that we might keep, not $450 million worth treasures, but something that's very priceless to each of us. Գայլե թունալ եսալ ունինք բաներմը որ մեզի համար շատ արժեքավոր են Pictures, old memories, old letters from people. նկարմը կամ նամակը շադոնցվա թանկակին անցեմը փամը որ թանկակին է քեզ And you might put it somewhere safe that nobody can touch it or it won't burn in a fire like a safe. Եվ աբահով դերմը գտնես կարելի է նույնիսկ կացայի մեջ որ գրագնալ չայրե And if you have crystals or statues, you don't put them behind doors where if you open it, it'll break them. You put them on shelves. Եվ եթե ուրիշ բաներ թյուրապեկ կրիստալե արցաններ կամ թաղարներ բաներ ունիս չես տներ դերմը որ մեկը սխալ փանա զարնե գոդրե And so the most valuable objects that we have, obviously, we want to protect. Ուրեմն ամենաարժեքավոր բաները որ ունինք գուզենք աբահով բահել Even though I've heard differently sometimes, my dad has told me that he has heard stories of people that put cash in the freezer in bags with their meat, and it gets accidentally thrown out, or in their mattresses, things like that. Պատմությունները լսած ենք հայրս պատմած էր մարդիկ գանթիկ դրամը փաթած են եւ սառնարանին մեջ դրած են սխալման ուրիշ մեկը ադիք թափած է, adank բաներ ալ
So that's not too smart. But usually the most valuable things, we put them in safe places. Աճապ խելացի փամմչի ադանգնել ընդհանրապես աբահով դերմը գտնենք մեր արժեքավոր ապրանքը։ But just like everything else, in the Bible, we see things treated differently when it comes to God. Ինչպես կտեսնենք Աստծո խոսքի մեջ ալ երբ որ Աստծո հետ մեր հարաբերությունը քիչը դարբեր կվարվենք։ And let's look at this verse. Նայենք այս համարին։ Paul's talking about the gospel that's in our hearts, and he says, "But we have this treasure in jars of clay to show that this all-surpassing power is from God and not from us." Ուրեմն երկրորդ Կորինթացիս 4:7 Արտկսե մենք այս քանցը հողե ամաններու մեջ ունենք, որբեսի զորության արավելությունը Աստուծմե ըլլա ու ոչ թե մեզմե։ Clay jars, clay pots, very, very ordinary and common. Բնական այնադենվան մանավանդ հողե ամաններ։ And so he's calling us jars of clay pots. Մեզ գոչե ամեն մեկուս իբր հողե ամաններ մեր մարմինները որ հողե կազմված են։ And then he says, "We are hard pressed on every side, but not crushed, perplexed, but not in despair, persecuted, but not abandoned, struck down, but not destroyed." Եվ կշարունակե 8-րդ համանի մեջ ասելով ամեն գողմանե վշտացած ենք, բայց նեղը ինգած չենք։ Կարոդյալ ենք, բայց հուսահատած չենք։ Հալածված ենք, բայց երեսեց սկված չենք։ Վարձ սկված ենք, բայց գործված չենք։ And I want us to all remember this today, that no matter what's going on in your life, we cannot give up in our walk with Christ or anything else, because God has a job for each one of us to do. Ասի հիշենք այսօր, ինչ բարակայի մեջ ենալ, որ գանցնենք, չմորնանք մեր քալելը, մեր Աստծո հետ հարաբերությունը չմորնանք, մեկտի չցկենք, Աստված մեզի համար, մեր կյանքին համար նպատակ ունի։ In the gospel stories, we see the disciples portrayed as weak people. And most of them were fishermen and a tax collector. Ավետարաններու մեջ Հիսուսի աշակերտներն շատերուն համար իբր ցգնորսներ երբեմն դգար անցիկ կամ անուս անցիկ այդպես ներկայացված են։ And they're usually confused, not understanding what Jesus is saying, and they're always doing and saying the wrong things. Եվ շատ անգամներ շվարած կտեսնենք չէին հասկնալ ինչ որ Հիսուս կխոսեր իրենց եւ դժվարություններու մեջ կտեսնենք զիրենք։ In the end, they said, "Jesus will never leave you." And right when the soldiers came, they all ran off. Եվ նույնն ադեն սին Հիսուսի ալդեր քեզ երբեք պիտի չի թողունք, միշտ հետդ պիտի լանք, բայց երբ զինվորները դեսան բոլորն ալ փախան։ But in Acts 4:13, it says that when the Holy Spirit came, they went out to preach. People saw that they were ordinary, unschooled men. Բայց նույն ադենալ կորս կարակելոց 4:13-ի մեջ ալ կտեսնենք որ անոնք որ Պետրոսի եւ Հովաննեսի համարցակությունը կտեսնեին եւ հասկանալով որ դքեդ առանց ուսման մարդիկ էին գզարմանային եւ իմացան որ անոնք Հիսուսի հետ էին։ But they noticed that they had been with Jesus. Ադիքիցան որ թեբեդադանգ աշակերտներ են բայց Հիսուսի հետ էին։ And again, not that schooling changes much. We see today, the last few weeks, leaders and senators and actors and producers, people that you might have held on a high pedestal, we're seeing that they're just as disgusting and horrible as anyone else in the world. Ոչ թե անպայման ուսումը զիրենք մարդ պիտեներ, քանի այս շաբթվան ընթացքին ալ վերջին ամսվան ընթացքին տեսանք ինչ բարձրաստիճան մարդիկ աշխարհի աչքով ուսումնալ ունին ամեն տեսակով կարևոր անցիկ ինչ դժվարություններու մեղքերու մեջ ինգած տեսանք զանոնք։ The disciples were ordinary, but people saw what was on the inside. Այո, աշակերտները բնական անցիկ էին, բայց մարդիկ որ 4 կողմերին տեսան որ ներսը իրենց ինչ կար, ինչ արժեքավոր։ In 2 Corinthians, the Corinthian church they were questioning Paul's authority, and he said, "You know what? I can tell you all my credentials, but I'm not." Կորինթոսի մեջ, Կորինթոսի եկեղեցին տեսավ որ Պողոս իր իշխանությանը թեմ կխոսեին, բայց իրենք քրեց ասելով որ այդպես չեմ եսալ։ And he even himself, he persecuted Christians. He was not a good man. Եվ ասավ այո, անցյալս նույնիսկ քրիստոնյաները հալածեցի, ես ալ լավ մեկը չէի։ But he said, we all had this treasure in jars of clay to show that this all-surpassing power is from God and not from us. Բայց գսե որ այո, բոլորս ունենք այս քանցը,
մեր հողե ամաններուն մեջը, բայց դերոջը փառքն է որ կփնտրենք։ And so sometimes we might ask, does God have a place for me? Does he have a job for me to do? Երբեմն գայլի հարցնես դու ինքսինքիդ Աստված ինձի համար կորզը ունի որ գրնա մնել առաքելությունը ունի ինձ համար Can he use me to minister to other people? Գրնաս իսկ կորզածել դերը որ ուրիշներու վգայեմ խոսիմ Or is that the job of pastors alone? կամ այդ կորզը հովիվներուն է առաջնորդներուն է And sometimes we compare ourselves with others that I can't sing like that person, I can't speak with like that person. Եվ երբեմն ալ կփախտadենք ինքսինքնից ուրիշներու հետ այդ անցին պես չեմ գնար երկել անոր պես չեմ գնար խոսիլ And this is what we have to know, that God made you the way you are for a purpose. Գիտիր որ Աստված քեզ ստեղծեց շինեց եղածիդ պես նպատակի He համար made you the way you are to use you that way. Ինչպես որ ես այդպես շինեց քեզ կորզածելու համար քու եղած միջոցով And he doesn't want you to be like anybody else. He wants you to be like Եվ Christ. չուզեր որ ուրիշի նման լաս գուզե որ Քրիստոսի նման As լաս Paul says, he says, God can use our weaknesses. Ինչպես Պողոս արաքելը գսե Աստված մեր դգարությունները կկորզածե Peter had a big mouth. Պետրոս ամեն բանի մեջ կնետվեր He was կխոսեր always speaking out of turn. իր դեղներ կամ դեղը չեր կխոսեր But God used that, and he preached, and that first Pentecost day, 3,000 were brought. Եվ այդ համարձակությունը Աստված կորզածեց Պետրոսի Պենտեկոստեի գիրագին առաջին զորավոր պատկամը Պետրոս տվավ Thomas was the biggest doubter. Թոմաս ուրացող կամ չհավատացող կասկածող անցմը եղած էր But he became one of the people that spread the gospel բայց everywhere. մեծ ավետարանիչ մի եղավ Աստծո ավետարանը դարածեց շատ դեղեր What did Moses say? He said, I can't speak, use my brother Aaron. Մովսես ինչսավ Աստուծո ասավ որ դեր ես խոսելու կարողությունը չունիմ եղբայրս կորզած է Isaiah said, I'm a man of unclean lips, and I come from a people of unclean lips. Եսայի մարգարեն ըլլալով այդպես չեղած թերեսկիս պեսավ դեր ես շրտուկներս բիղձեն բիղ ժողովուրդիմը կպատկանիմ կարող չեմ And մնելու Jeremiah said, I'm only a small child. Երեմյան արարգեց ասելով ես մանուկ եմ բզդիկ եմ But there is work that Jesus has for you, and only you. բայց That դերը only you can do. ունի կորց քեզ միան քեզի համար մնելու And if you think about it, say you're the only person that's married to the person you're married to. Տուն միակ անցնես որ ամուսնացած ես գողագիցիդ You're the only person that lives in that house that has that neighbor. Եվ տուն միակ անցնես որ այդ դան մեջ կփնագիս որ թրացի ունի And you might be that only person that knows people in high places, Yeah, or the person that knows people in low places. Եվ գնալալ այդ անցնես որ մարդիկ ունիս լավ իշխանություններու դեղ հասած են կամ ուրիշ տեսակ կորձերու մեջ են And you're the only person that Jesus can use in that school, in that office, in that hospital. Տուն միակ անցնես որ դերը այդ օֆիսին քրասենյակի մեջ այդ դպրոցի մեջ հիվանդանոցի մեջ կրնա քեզ Or even կորձած in that retirement home. կամ այդ դերը ուր դարեցներ միասին գաբրին And if you're a smaller kid, you're that maybe the only person in that school, in that class, who has that teacher that you can reach. Կամ եթե մանուկներեն մեկնես, տուն միակ անցնես այդ հասարանի մեջ որ կրնաս ուսուցիչիդ խոսիլ, աշակերտներուդ խոսիլ, սորվեցնել։ A few sermons ago, I said that God created us to be like him in true righteousness and holiness. Մի քանի պատկամներ առաջ ասինք, կարոզեցինք, որ Աստված մեզ ստեղծած էր, որ իր արդարության եւ ճշմարտության համեմատ քալենք։ And he redeemed us, each one of us, knowing who we are, knowing our weaknesses. Եվ փրկեց մեզ մեր եղածին պես, գիտնալով նույնիսկ մեր դգարությունը։ He even wants to use your personality that maybe other people don't like. He wants to use that for him. Նույնիսկ կուզեք կորցածել քու նգարակիրդ ինչպես որ ես գնալուչներ չի սիրեն ադիգա, բայց Աստված գիտե այդ կուզեք Because he has a կորցածել։ distinct place for each one of us. Մասնահատուկ դեր ունի ամեն մեկուս համար։ John Wesley was a pastor, he was an evangelist, missionary, many things. John Wesley-ն մեծ աստվածապանմը, ավետարանիչմը, ուսուցիչմը, քարոզիչմը եղած He was the founder of the Methodist movement, where after many years, the Nazarene church came out of that. Եվ հիմնեց այն adեն մեթոդական իբր եկեղեցին, որ մեալ եկած է նազովրեցի եկեղեցին։ In his early years, even as a young pastor, he had doubts, he writes, of that if he was saved or not. Եվ իր սկիզբի դարիներու մեջ նույնիսկ կասկածներ եկած էր եւ քրած է անոնց մասին, նույնիսկ կասկածած էր որ իրավ
փրկված եմ ես արդյոք կամ ոչ։ He wasn't sure if he was going to go to heaven if he died. On one time in a boat, there was a storm, and he said he was terrified. Մեկ անգամ երբ փոթորիկի մը հանդիպած էր նավում մեջ, քրած է ադոր մասին, որ նույնիսկ եթե մեռնի այնադեն գասկած ուներ, որ արդյոք երկինք պիտի երթա։ And so one time from England, he went to Georgia, America, this is early on, to minister to Indians. Եվ մեկ անգամ Անգլիայեն թեպի Ջորջիա, Ամերիկա եկավ նահանգը եւ այնտեղը հնդիկներու պիտի քարոզեր։ And there was a girl that he liked, and he wanted to marry her, but he was hesitating. Եվ դեսավ հոն օրորտը ուզեց ամուսնանալ անոր հետ, բայց հոնալ քիչ մը գտարագուսեր։ He wasn't sure if it was going to take away time for what he was doing. He was just taking his time. Վստահ չէր որ արդյոք զինքը այդ իր ընտանիքեն դունեն պետք է դանի շիդակ ժամանակն է գասկածներով And լեցուն։ so she got tired of waiting and married another man. Ուրեմն այդ օրորտը սпасելեն ցանցրացավ կամ հոգնեցավ եւ ուրիշի մը ամուսնացավ։ And so they were going to have communion that night, and he told her, don't be there for the communion. Եվ այդ քիշեր հաղորդություն պիտի ունենային, so ինքը John Wesley told her. Yeah. Wesley-ին այդ օրորտին կամ դիգինեցավ հաղորդության ներգա մի լար այս սիրգուն։ Because he thought that her decision meant that she was turning away from God. But he said, don't be there. And when she was there, he refused to give it to her. Ուրեմն նույնիսկ այդ քիշերը խորելով որ սխալ որոշում արած էր օրորտը հոմ մի լար հաղորդությունը թեպետ եկավ ինքը հաղորդություն չուզեց դալ այդ օրորտին։ And so in this horrible condition, he went back to England. He felt like a failure in every way. Եվ այս բոլոր վիճակին մեջ են երբ Անգլիա իդ վերադարձավ John Wesley շատ ընջված վիճակի մեջ կգտնվեր։ But just soon after that, he had what he calls his true conversion experience. Ամիջապես ատկեվերջ ինք կքրե ադոր մասին որ ճշմարիտ փրկության փոփոխության այդ փորձառությունը And ունեցավ։ after that, everything was different. Եվ այդ օրեն յետքը ամեն բան տարբեր եղավ։ He changed all of England. He was the foundation of everything, the Great Awakening after that. Այդ օրեն յետքը այնչափ դեր զինք կորզածեց մեծ առաջնորդ մի եղավ արտնություն բերելու Անգլիո եւ շատ ուրիշ տեղերու մեջ։ Because we have this treasure in jars of clay. That's what we are. Քանի որ այդ քանսը այո հողե ամաններու մեջ է այդպես է ճշմարտությունը։ We are hard pressed on every side but not crushed. Եվ գսեգ ամեն գոմանի գրնա ալալ որ վշտացած լանք դժվարություններու մեջ լանք, բայց նեղը ինգած չենք։ Life is hard. Յանքը դժվար է։ And I was thinking, you might think that everybody's life is perfect and your life isn't perfect. Գնալատուն 4 կոմդ գնայես գսես ուրիշներու յանքերը շատ լավ են, գադարյալ են, միան իմսն է որ այդպես չէ։ We can line up everyone here, and I guarantee that everybody can share an experience they're having now or in the past that was really difficult for them. Բայց եթե վստահ եմ որ եթե գրնանք խոսեցնել ամեն մեկը դալ, բոլորս ալ գրնանք ասել հիմա ինչ դժվարություններ է կամ մոդադեն անցած ենք այդ նեղությունները։ Some of us have lost grandparents, uncles, but some of us have lost dads and sisters and brothers. Գործընծած ենք մեծ հայրեր, մեծ մայրեր կամ ամենամոտ գոհագիցներ, ծնողներ, զավակներ, Or spouses. գոհագիցներ, We are jars of clay, հողե ամաններ են։ but God can use us for amazing ways Բայց Աստված մեզ կկործած է, գրնա կործածել հիանալի if կերպով։ we just allow Him to. Եթե արտոնենք իրեն։ We are persecuted, not abandoned, struck down, but not destroyed. Շարունակե ասելով գարոդյալ ենք, բայց հուսահատած չենք։ Հալածված ենք, բայց երեսե ցկված չենք։ Last week I was watching a football game, and there was a player who got a really long touchdown, and then in the end, he looked like he was crying on the floor. Անցյալ շաբաթ ֆուտբոլի խաղը գտեի, խաղացողները մեկը մինչև վերջը երգային վազելով touchdown մարավ, շատ ավոր գետ մներ արավ, բայց գարձես թե քեդին նստած գուլար դեսա։ And some teammates were there consoling him, and I was wondering, I said, well, maybe he's really happy that he got a touchdown. But after the game, he announced that just that morning, he and his wife had lost their son. Բարեկամները իրեն մոդեցան ընկերները գչանային քաչալերել խորեցա որ ուրախութենեն գուլա, բայց վերջը գիտցանք որ այդ արավոդուն ինք եւ գոհագիցը իրենց զավակը
գործընծուցած էին, մեռած էր։ So that happened 4 a.m. Their son, it was a premature birth, and they had a picture of the baby holding one of their fingers. It was a very small hand, obviously. Այդ օրվան արդվա արաբոդյան 4-ին էր, որ քիչ մգանուխ ծնած էր իրենց մանուկը եւ նկար մնալուն էին, որ այդ բզդիկ մադիկը բռնած էին իբր ծնող։ And his wife told him and forced him to go to the game to be with his teammates. And they're a Christian family. He's a devout Christian. And after the game, they said, my wife and I, our faith in God has not been shaken. Եվ իր գոհագիցը բնտեց, որ քնա, թուն խաղիտ քնա, դերոջը կպատկանին երկուքնալ հավատացյալներ դերոջը եւ սին վգայեցին, որ ալ մեր հավատքը Աստծո վրա չի խախտեցավ։ And you try to look at a situation like that and think, how can people like that just keep going, and how are they struck down but not destroyed? Գնալալ հարցնենք նայենք ադանքներու ասենք, որ ինչպես ադանգսկան, որ այո գարոդյալ են կամ դժվարության մեջ են, բայց հուսահատած չեն։ And Paul explains how that happens. Եվ Պողոսարակյալ կբացատրե, որ ինչպես կնալ լալադիգա։ I'm not going to read all this, but basically in chapter 11, Paul goes through all the things he's gone through during his ministry. He says, 5 times I was whipped, 39 times. 11-րդ գլխուն մեջը մանրամասն Պողոսարակյալ իր կյանքեն գկրե։ 5 անգամներ գսե ձեծվեցա, խարազանվեցա գսե։ He was beaten with rods 3 times. Գախտակներով, խավազաներով զինքը 5 տարբեր անգամներ ձեծեցին։ He was stoned. He was shipwrecked 3 times. Եվ քարգոծեցին զինքը քանի անգամներ։ Ալեգոզության բռնվեցավ նավը պիտի ընկղմեր քանի անգամներ փոթորիկներու մեջ։ In verse 29, he says, who is weak and I do not feel weak? Եվ 29-րդ համարի մեջ գսե, որ ով կդգարանա ու ես չեմ դգարանար։ He says, who thinks they're weak? And he says, and I am not weak? Գսե ով գխորի որ դգար է եւ ես գխորիկ որ չեմ դգար։ And you try to figure out, how does he keep going? And this is what he explains. Եվ կհարցնենք հոնալ ինչպես ինչ բանն է որ զինք կմղե թեւի արչեւ In երթալու։ chapter 4, where we were in verse 14, he says, because we know that the one who raised the Lord Jesus from the dead will also raise us with Jesus and present us with you to himself. 4-րդ գլխուն 14-ի մեջ քիդնալով գսե թե ան որ դեր Հիսուսը հարուց մեզալ Հիսուսով բիդի հարուցանե ու անոր արչեւ բիդի գայնեցնե ցեզմով մեկ դեղ։ Paul had no doubt at all who was the source of his strength. Of his life. Պողոսարակյալ գասկած չուներ որ իր զորությունը ուրգե գուքա։ If we have a doubt of who is that source, then we're not going to be struck down and not destroyed. Եթե մենք ալ գասկած չունենք որ այդ մեր զորությունը դերոճմե այդ հարություն դվող Աստուծո մեկ ուքա, այնադեն մենք ալ թեպետ ինանք պիտի չի հուսահատի։ He was convinced of Jesus. Վստահ էր Հիսուսով։ And some of us might say we're convinced, but we don't live like this. Միքայիներս կարելի է ասենք որ մենք ալ կվստահենք Հիսուսի վրա եւ այլն, բայց այդպես չենք ապրի։ And Paul knew the source was real, and so he could never get knocked down. Պողոսարակյալ գիտեր որ իրական այդ աղբյուրը ճշմարիտ աղբյուրն է եւ պիտի չի փոխեր զինքը։ And we believe and we endure in the midst of suffering because we know who our source is. Եվ կհավատանք այնադեն այդ հալածանքն ալ դժվարությունն ալ ամեն տեսակ երեսը ցկվելն ալ գուքա, բայց չենք ինար վարդ չենք ցկվի։ Because he had this hope. It's the hope of resurrection. Քանի ուներ այդ հարության վստահությունը։ It's this hope that this is the reason he was persecuted. At the same time, it's the reason he endured persecution. Եվ ասոր ամարել որ գրնար այդ հալածանքներուն մեջ են դժվարությունները մեջ են անցնի։ And if we have that same hope, it will change the way we live every day. Եվ եթե մենք ալ նույն հույսով կապրինք, մեր օրը կփոխվի։ It might make the world persecute you because they don't like the way you're living, but it will help you endure that. Գրնա ժողովուրդը աշխարհը 4 կողմդ հալածել քեզի այդպես որ գաբրիս, բայց կարող գլաս մեջ են անցնելու։ In verse 18, it says, we live by sight. We fix our eyes not on what is seen, but on unseen. We live by faith. 18-րդ համարին գսե մենք երևցած բաներուն չենք նայր, հաբա չերևցածներուն հավատքով ադով գաբրինք։ In 16 it says, outwardly we are wasting away. Every single one of us here. Outwardly we are wasting away. We do what we can to stay healthy, but we are wasting away. But Paul says inwardly
we are being renewed. Ուրեմն ներսի մարդը գսե օրեօր գնորոքվի, թեպետ դուրսինը գրնահինալ, աբագանիլ, սակայն մեր ներսի մարդը օրեօր գնորոքվի 16-րդ։ And hopefully that's the case. As we're getting older, hopefully, inwardly, we are completely different than when we were 10 years ago. Եվ երբ որ ժամանակը գանցնի, դարիները գանցնի մեր վրայեն, ինչ որ 10 տարի առաջ էինք, ներսի մարդը ավելի նորոգված է։ And all these troubles that Paul writes about and what we're going through, look what he says. And at first it's hard to believe it. In verse 17, he says, for our light and momentary troubles. Our 17-րդ համարը ինչ քեղեցիկ կերպով գսե, քանի որ մեր վարգենական թեթև նեղությունը Think about that. All the troubles that you've gone through, that you're going through right now, he's calling it light and momentary. այդ բոլորը որ մեջ են անցած ես անցյալի ներկա եւ այլն անոնք բոլորը վարգենական թեթև նեղություն կգոչե Everything that's happening. ամեն բան որ Why? անցած Because he's saying Ինչու? the eternal glory outweighs it. քանի որ գսե այդ փարած հավիդենական քերազանցությունն է այդ բոլորին մեջ Everything that we go through, even seeing loved ones pass away, everything. He calls it light ամենը and momentary. ամենը նույնիսկ սիրելիներ երբ կգործընծնենք այդոնք բոլորնալ վարգենական է գսե թեթև է գսե նեղություն այո բայց այդպես Because the treasure in every one of us, the promise of the future, outweighs it. And we have to believe that. քանի որ հավիդենական այդ խոստումը փարած հույսը ադիգա քերազանց է միշերուն So every single one of us, we are jars of clay. And we have to understand and believe that God has work for each and every one of us to այո do. գրնալ հողե ամաններ ենք սկսելու համար բայց Աստված մեզ կորցածելու գուզե But we have to endure. բայց պիտի համբերենք հարադևենք And we cannot give up no matter what. չենք գնար վազանցնել գենալ գասկածիլ And we have to allow God to inwardly renew us. եւ արդոնել Աստված որ ներքին մեր կյանքի մեջ նորոգե մեզ Because the worst mistake we can make is 10, 15, 20 years down the line is you look back and you say, wow, I haven't changed one bit. I'm exactly the same person I was 20 years ago. Եվ ամենասխալ բանը որ գրնալ եւ 10-15 տարի վերջը յետև նայիս եւս ես երբեք չեմ փոխված And the only person that can change us is Christ, and we have to allow him to. միակ անձը որ մեզ գրնա բարե փոխել նորոգել Հիսուս ինքն է Let's pray. աղոթենք Lord Jesus, we thank you for the words that you give us through 2 Corinthians. շնորհակալ ենք Տեր այս խոսքերը որ երկրորդ Կորինթացս են մեզի գուտաս I pray for all of us, the ones who have hardened their hearts towards you, to be able to speak to them today, Lord. Տեր Հիսուս եթե անցիկ կամ որ իրենց սրտերը գարզրացած են եւ չէին հասկնար այս համարները այս խոսքերը հոգիտ թող կորձե անոնց վրա I pray that you allow us to be used by you, արդոնենք որ կորձածես մեզ even when we're knocked down, to get back up and to trust you. նույնիսկ եթե ինգած ենք ետ ոտքի ելենք մեր վստահությունը քու վրա տնենք And pray this in Christ's name. Քրիստոսի անունով գաղութեն Amen. ամեն